վերանտրվելուց հետո ինչպես իրավիճակա համայնքում, ինչպես է աշխատում։ Շատ լավ, նորմալ։ Բնականոն հունով ու անում եմ ավելին, քան նախկինում։ Սպասում եք, որ վերանտրվելու եք։ Իհարկե սպասում եմ։ Իսկ հիմա Արարատի մարզպետի հետ ինչպես է հարաբերությունները։ Մարզպետ գյուղապետ հարաբերություն, առանց իրար տեսնելու։ Բայց այդ դեպքում ինչպես եք աշխատում առանց իրար տեսնելու։ Բարև բառուսկա, դες չի որ բանա կդրվել ամեն ինչ։ Դատական գործը դեռ ընթացքի մեջ է, պարոն Անդրեասյան։ Գործերը կարճվել են։ Ես դա եւս մեկ ապացույց էր, որ այդ սուտ հերուրանքները օթի մեջ ստեր էին ու հերկվել է այսօր։ Իսկ դրպարտության համար դուք եւս պատրաստվում եք դատարան դիմել, դիմեցիք ի վերջո։ Ախեր մարդիկ ինչ դիմեմ, խապել էին, մարդիկ էլ հավատացել են։ Ես մի առիթով ասել եմ, եթե այդքան բան լսեի, որ իմ համայնքի ղեկավարական, որ ես եմ նախարարական, մարզպետ այդպես բաներ արա, ես կգնայի հետո իրականում կռիվ կտայի։ Մարդկանց խապել էին, հավատացել են մարդիկ։ Հիմա կարծում եմ իրանք էլ կզղջան իրանք սուտ խոսալու համար, դրա համար։ Հիմա էլ եք մնում այն կարծիքին, որ ուղղորդված են եղել այդ։ Միանշանակ, իհարկե։ Նույն մարդու կողմից, որ նախկինում էին։ Ու տարբեր մարդկանց կողմից։ Հիմա այդ մարդկանց հետ ո՞վ։ Գիտեք ինչ, նա փաստորեն մարդ, որ լավություն անում, իրան նեղություն է տալիս, չէ՞։ Այն մարդիկ են, ում շատ լավություն է սարը։ Իսկ հիմա իրենք որպես համայնքում, համայնքում շարունակում են բնակվել։ Իրենք դուք բնակվում եք, չեն ասել, ու էլ գնացեք։ Դուք որպես համայնքի ղեկավար համագործակցություն կա։ Ինչ համագործակցությունը, գիտեք, որ նա ով է եկել համայնքի համար փորձել լավ բան անել, ես առարկել եմ, կամ ինչ որ մեկը փորձել է առարկել դրա համար։ Ես այսօր էլ պատրաստ եմ ցանկացած նորմալ նախաձեռնություն, որը կբերի համայնքի զարգացմանը, համայնքի բարգավաճմանը, համայնքի կյանքի փոփոխությանը դեպի լավը։ Ես պատրաստ եմ օր ու գիշեր նրա կողքին ընդնելու, անկախ նրանից ինքը ցուտ է խոսած, թե ճիշտ է խոսած, բայց կարծում եմ արդեն ես դասեր, որ պիտի ցուտ չխոսան, կամ ճիշտ ասեն։ Դուք նման ծրագրեր հիմա ունեք, որ ներկայացրել եք մարզպետարան համայնքի զարգացման համար։ Համայնքի զարգացման սուլեցիան ծրագիր ներկայացրել եմ, չի անցել։ Դե բնական է, չեն ասում։ Մարզպետի հետ կապված հարաբերություն։ Դե չգիտեմ ում հետ կապված, բայց համենայն դեպս ավելի լավ են գրել, քան նախկինը, մերը չի անցել։ Բայց մարզպետ նորից ներկայացրել։ Չէ, վշտացած չեմ։ Նորից չեք ներկայացնի՞լ։ Ել չեմ ներկայացնել, փորձենք համայնքի ուժերով այդ ամենը չանել։ Հիմա հայտնի է, որ քարոզարշավ է լինելու, դուք որպես համայնքի ղեկավար։ Ես չեմ ասացել այդ քարոզարշավին, ես չեզոք եմ մնալու, ինչպես միշտ, եթե իմ անձի հետ կապված լինի, շատ ակտիվ եմ լինելու, կգա կտեսնի։ Բայց ի՞նչ է կարծում, համայնքում ի՞նչ դրամատրություններ են հանրակրթվի հետ կապված, կողմ են դեմ։ Ուրեմն ճիշտ ասած, եթե ճիշտն եք ուզում իմանալ, այսպես վերցնենք էլի, այդ ազգամանդրությունը մեր ազգաբնակության քանի տոկոսն է կարդացել, ինչ գիտի դրա մասին, ինչքանով է տեղյակ, ես անձամբ իրավաբան չեմ, բայց դեռ սենց անթադ նայում եմ, ուզում եմ հիմա էլ հետ դառնամ ազգամանդրությունը ուսումնասիրեմ, բայց նայում եմ, որ շատ բարդ բաներ կան, որը ես ինքս դժվարանում եմ էլի դրա մասին ինչ որ կարծիք։ Մարդկանց հետաքրքիր չէ այս հանրակրթվեն։ Մարդկանց ինչքանով պիտի հետաքրքրի։ Մարդիկ ընդամենը, չգիտեմ, պիտի ճիշտ մոտեցում ցույց տան, իրանց կամքին հակառակ չգնան, իսկ դա կարծում եմ այդպես էլ կլինի։ Կարծում եք ձեր համայնքում էլ քիչ մասնակցություն կլինի, քանի որ մարդիկ հետաքրքրված չեն։ Ես հիմա չեմ կարա գնապական տամ, քանի որ դրա մասին որևիցե մի անգամ մի բառ, առաջ անգամ ձեր հետ զրուցում եմ, ընդամենը մի անգամ էլ իմ կարծիքն եմ ասել, առայժմ ոչ։ Պարոն Անդրեասյան, դուք կուսակցական պատկանելություն ունեք, որ եղել եմ կոմունիստ։ Ես եղել եմ կոմունիստ։ Հանրապետական կուսակցությանը հակառակել եմ, աշխատել եմ, օգնել եմ։ Իսկ այս փուլում հիմա։ Այս փուլում ես ընդհանրապես դեմ եմ կուսակցական որևիցե մի կազմակերպություն։ Այն այդ հենց հիմա քննարկվում է տեղական ինքնակառավարման մարմիններում մցնել մի շատ կարևոր վատ բան, որը պիտի դառնա համամասնական, որին ես դեմ եմ։ Այս երկրում միակ ճիշտ ընտրությունները, որ կազմակերպվել է, դա եղել է մեծամասնական ընտրությունները։ Անձի ընտրություններին եք, այսինքն դուք կողմ։ Այո, այո, որովհետև կուսակցական նոր ընտրված մարդը պարտավորություն ունենալու իր կուսակցության նկատմամբ, ոչ թե այդ տեղական ինքնակառավար, այդ նույն գյուղի կամ այդ նույն քաղաքի մարդկանց նկատմամբ, եւ կառավարվել է իր կուսակցության կողմից։ Այստեղ դա այդպես է, այդպես էլ եղել է։ Դեմ եք նաև, որ ավականին որոշի իրացուցիչ դարձել են համայնքի։ Այո, համայնքի ղեկավարը պետք է ընտրվի ուղղակի ընտրություններով, որովհետև դա փորձը ցույց է տվել մեր ամբողջ Հայաստանի Հանրապետության մասշտաբով, դա արդարացրել է իրեն։ Այ հիմա այստեղ նաև քննարկվում է այդ հարցը, որը ես ելույթ կունենամ ու կասեմ, ու կարևոր բաղադրիչներից մեկը դա է, որ այսօր նայեք, պատգամավոր ունենք, ընտրել ենք համամասնականում։ Ոչ մեկս մեր պատգամավորներին չենք ճանաչում։
Շատ քիչ մարդկանց ենք ճանաչում։ Մեծամասնականի ճանաչում եք։ Մեծամասնականը ընդել եք, որ ճանաչենք, բայց մեծամասնական Ռեյտինգային ընտրակարգով։ Ռեյտինգայինը էլ կարծեմ թե այդպես չի, որովհետև կար ժամանակ աղել այդ ժամանակահատվածը, իր անձը չենք ճանաչել։ Պարզապես մարդիկ գնացել են այդ կուսակցանը ձեն են տվել, որը անընդունելի է։ Անձամբ ես իմ փորձը ցույց տվել, 20 տարիների տեղական ինքնակառավարման մարմիններում աշխատել եմ, այդ փորձը ցույց տվել, որ սա որոշելա այն, երբեմն մենք էլ որոշ հրանգեր ստացել ենք կուսակցական ցանկություններով արտահայտված, որին ես դեմ եմ եղել ու երբևիցե չեմ տրվել այդ ցանկություններին։ Բայց նշեցիք, որ ՀՀ-ը կընդդեմ է տեղական ինքնակառավարման մարմինների օրենքով, որն էլ ըստ ինձ նաև շատ մեծ թերություններ ունի։ Դրաման նշեցիք, որ ՀՀԿ-ն եւ կողմ է աշխատել եւ դեմ, այսինքն եղել են հրահանգներ, որ ՀՀԿ-ի կողմից այն հրահանգները, որոնք ուղված են եղել պետականաշինությանը, ուղված են եղել համայնքի զարգացմանը, ուղված են եղել ժողովրդի բարեկեցությանը, ես կողմ եմ եղել, եթե երկու ձեռ ունեմ, ցույց վազել եմ, ինչքան կարողացել եմ դրան օգտակարնեմ։ Իսկ որը դեմ ա եղել, հակառակը կուրս կրծքով փակել եմ նման Երևանը ինչպես է վերաբերվում Սարսակյանի շուժը կատարվող իրադարձությունային դատավարությանը։ Ուրեմն դա դատարանի խնդիրն է, դատարանը կորոշի, բայց մի բան գիտենք, որ անցյալ ունենք բոլորը, մարդկանց անցած հարավորողին եւ Ռոբերտ Քոչարյանն է վերաբերվում ստին եւ Սերժ Սարգսյան։ Այ հիմա մտովի հիշեն 20 տարի առաջ այս հյուրանոցները ինչ վիճակի մեջ էին, արդյոք տեղ կար մնալու, արդյոք փողոցներում այսքան շարժ կտեսնեի, արդյոք մեր ցանկացած հասարակական սննդի օբյեկտի ցուցափեղկերը այսպես լիքն էին, թե հագուստի տեսակետից, թե սննդի տեսակետից, արդյոք դրանք պետք է սենց անտեսել։ Չէ՞ որ ժամանակին մեծ աշխատանք է կատարվել, բայց նույնը չէի ասի, երբ որ 91 թվականին երկիրը փլուզվեց, ինչ ժառանգություն էր թողել Սովետ Միությունը մեզ, ինչ որի հասցրինք և նորից զերոից սկսեցինք, այսինքն զերոից էլ ցածր մակարդակի բերեցինք, այն որ ստացել ենք մեր պապերից, չգիտեմ, մեր պետությունից, այդ որ ասում եք միահեծան կուսակցական պետությունից ստացածը, մենք զերոյի հավասարցրինք։ Թե արդյունաբերությունը այս իրավիճակ քաղաքական հետապնդում եք համարում, ոչ թե գիտեք ինչ, քաղաքական գնահատական ես չեմ տալիս, բայց պարզապես ես դեմ եմ, որ մարդկանց բանտարկել են, որոնք ժամանակին մեծ ներդրում են ունեն թե Հայաստանի, թե Ղարաբաղի ինքնորոշման վերաբերյալ։ Այո, ներկա եմ եղել, իհարկե ներկա եմ եղել, բայց նորից եմ կրկնում, այդ մարդկանց համար, մենակ նրա համար, որ ադրբեջանցիները, թուրքերը, նրանց գլխագին էին խոստանում ցանկացածի, բայց այսօր մենք բանտարկված մարդիկ ունենք, որոնք ադրբեջանցիները միլիարդներ կծախսեին, որ վնաստային։ Սա կարծում եմ, ղեկավար չեք անհանգստացել, որ մասնակցել եք նախկին իշխանության նախկին նախագահական ծառայության։ Ինչի՞ պիտի անհանգստանամ, ես իմ իրավունքն ունեմ, ես իմ կարծիքն ունեմ, ու իմ կարծիքն էլ միշտ էլ բարձրաձայնում եմ։ Հիմա էլ եմ բարձրաձայնում, որ իմ համար ամոթա, որ մեր շատ-շատ հերոսներ, գեներալներ այսօր վարկաբեկում են, մարդիկ ավանդ ունեն, մարդկանց պետք է գնահատել ընդամենը, սա է պետք ասել։ Ոչ, չեք ստացել հետագայում, եթե նման ակցիաներ լինել, պատրաստեք հանրապետականների կողքին կանգնել Սերժ Սարգսյանի կողքին։ Կուսակցության անուն մի տեղ Սարգսյանի կողքին կանգնել։ Այո, ես պատրաստ եմ յուրաքանչյուր լավ գործ արած մարդու կողքին լինեմ, եթե դուք էլ պետության համար լավ բան եք արած, ձեզ վնասելն է, գալու եմ ձեր կողքին կանգնեմ, ձեր ընտանիքի կողքին կանգնեմ։